1944 թվականի փետրվարի 21-ին հայ բանաստեղծ Միսակ Մանուշյանը գրում է իր վերջին նամակը։ Այն ուղված էր կնոջը, իր սիրելի Մելինեին։ Գրողը վստահ էր, որ ֆրանսիական ժողովուրդը եւ ազատության համար բոլոր պայքարողները արժանավայել կերպով կպատվեն իր հիշատակը։ Այդպես էլ եղավ։ Նա դարձավ Ֆրանսիայի ազգային հերոս։ Մանուկ հասակում կորցնելով գաղթի ճանապարհներին զոհված ծնողներին, իր եղբոր Կարապետի հետ ծանր մանկություն է ապրում։ Տերզորի անապատներից ու որփանոցներում չարչարանքից հետո երկու եղբայր հաստատվում են Ֆրանսիայի Մարսել քաղաքում։ Այստեղ Միսակն աշխատում է գործարանում որպես խառատ, միաժամանակ խնամելով հիվանդ եղբորը, իսկ նրա մահից հետո հիմնական բնակություն է հաստատում Փարիզում։ Փարիզում Մանուշյանը սովորում է Սորբոնի համալսարանում որպես ազատ ունկնդիր։ Այդտեղ էլ հայօգնության կոմիտեի գրասենյակում հանդիպում է իր սիրուն Մելինեին եւ ամուսնանում նրա հետ։ Եվ սկսվում է ստեղծագործական բուրըն շրջանը, գրում է բանաստեղծություններ եւ հայերեն թարգմանում ֆրանսիացի գրողների գործերը։ Փարիզում նա հրատարակում է Ջանգ գրական ամսագիրը, այնուհետև Զանգու շաբաթաթերթը եւ Իմ երգը ժողովածուն։ Միսակ Մանուշյանը հասարակական լուրջ գործունեություններ ծավալում հայօգնության կոմիտեի կենտրոնական վարչության, նաև Ֆրանսիայի կոմունիստական կուսակցության անդամ էր։ 1939 թվականին սկսվեց երկրորդ աշխարհամարտը՝ պայքար գերմանական նացիստների դեմ։ Միսակ Մանուշյանը հակաֆաշիստական պայքարի առաջամարտիկներից էր, բայց անզոր էին գերմանական բանակի դեմ, որն էլ մտնելով Ֆրանսիա շատ արագ գրավեց երկրի հիմնական մասն ու մայրաքաղաքը։ Փարիզում գերմանացիները ձերբակալեցին այն հասարակական գործիչներին, որոնք անվստահելի էին համարվում։ Կոմունիստ լինելու համար ձերբակալվեց եւ համակենտրոնացման ճամբար տեղափոխվեց նաեւ Միսակ Մանուշյանը։ Սակայն ազատ արձակվեց, նրա դեմ մեղադրանք չկար։ Շուտով Մանուշյանը ձևավորեց 50 հոգանոց պարտիզանական ջոկատ, դարձավ նրանց հրամանատարը, ստացավ պարտիզանական կեղծանուն Ժորժ։ Խումբը բաղկացած էր հունգարներից, լեհերից, ռումինացիներից եւ հրեաներից։ Սկսեց հարձակումներ գործել գերմանացիների դեմ, ոչնչացնել հարյուրավոր զինվորների, տասնյակ միավոր զինտեխնիկա։ Սակայն 1943 թվականի նոյեմբերին Միսակ Մանուշյանի խումբը ձերբակալվում է։ Մանուշյանը բանտարկվում է Փարիզի Սյուրեն Արվարցանի Ֆորտ Մոն Վալերիեն ամրոցում։ Ենթարկվում է կտանքների, սակայն չի դավաճանում եւ չի մատնում ոչ ոքի։ Նա մտել էր ազատության բանակ որպես կամավոր զինվոր եւ սպանվեց երկու մաթերու հաղթանակից եւ նպատակից։ Միսակ Մանուշյանը իր 23 ընկերների հետ մահացավ քաջությամբ, իսկ գերմանական օկուպացիոն ղեկավարությունը նրանց վարկապեկելու նպատակով 15,000 օրինակով ագիտացիոն գրավոր հայտարարություն է թողարկում։ Տղրահարչակ կարմիր պլակատը ցույց էր տալիս, որ գերմանացիների դեմ պայքարում են ոչ ֆրանսիական ծագման բանտիկ։ Այնտեղ գրված էր Մանուշյան, խմբի ղեկավար, հայ 56 հարձակում, 150 զոհ, 600 վիրավոր։ Ֆրանսիայի կառավարությունը Միսակ Մանուշյանին հետմահու շնորեց պատվո լեգիոնի շքանշան, իսկ ֆրանսիացի բանաստեղծ Լուի Արագոնը նրան բանաստեղծություն ձոնեց, որը հետագայում երկ դարձավ։ Մանուշյանի եւ նրա մարտական ընկերների մասին ֆրանսահայ ռեժիսոր Ռոբեր Գեդիկյանը 2009 թվականին նկարահանել է ոճրագործության բանակ կինոնկարը,